Ավերտա պի միջև իմ գալը կրիվ կրիվ է սաղացետը։ Այդ բայց միջև կենք նարգիկան մենք խիլում բոներ էին կանում ընդեղ։ Այդ այդ ես ենք վենքը։ Աչկի խմտում որ միջը սենց պճանալու, ավան միատե շարպի կարնելու։ Միատա տուրից։ Սպասին, մեկա չես բրնում դու։ Բրնեմ տրում։ Սկուս բրներ երեկ հատա։ Սինչից երեկ հատա։ Ան, էդուլ, ան, ան։ Սենց եկա։ Սե մի հատա։ Չէ, մեզ եւ ձեզ մեծ ավետիս օշնյալ է հայրությունը հայրությունը այս անգամ հայրությունը ասում եմ ծնունդը որ չխառնեմ